բայց շատ լավ դիտարկում է պարզ եւ բարդ խնդիրների վերաբերյալ պրիորիտետներ դնելու եւ ավելի բարձր ցածր պրիորիտետներով գործերը քննելու առումով, եւ այստեղ միշտ խոսում ենք թվային գործիքների կիրառման եւ թվային գործիքները օգտագործելու համատեքստում այդ պարզ գործերի պրիորիտետներ դնելու մասով, եւ այս առումով հաջորդ հարցս կուղղեմ պետաիրավական հարցերի մշտական հանձնաժողովի նախագահին, պարոն Վարդանյան։ Հարցս կրկին կսկսեմ ձեր խոսքերով, ձեր հարցազրույցի ժամանակ նշել եք. «Պետական ծառայությունը լավություն չէ, պետական ծառայությունը մեր աշխատանքն է»։ Ես վստահ եմ, որ այս տրամաբանությամբ են աշխատում ամենօրյա ռեժիմով բազմաթիվ մեր գործընկերներ, այդ թվում դատավորներ եւ դատական ծառայողներ, բայց շատ ենք խոսում արհեստական բանականության կիրառման մասին եւ այդ գործիքները կիրառելու մասին, եւ հատկապես տիկին դատախազի կողմից մատնանշված պարզ ու բարդի տրամաբանության մեջ ձեր կարծիքով ինչպիսին են այդ գործիքների հնարավորությունները եւ կիրառելի են արդյոք դրանք ողջամիտ ժամկետների պահպանման համատեքստում, սակայն դրա հետ մեկտեղ արդյոք մենք չենք կորցնի արդարության ոգին, նվիրվածությունը, ներքին համոզմունքը եւ այն բոլոր կատեգորիաները, որոնց մասին նաեւ շեշտեց պարոն վարչապետը իր խոսքի մեջ, եւ արդյոք կկարողանա այդ ռոբոտային ճշտապահությունը փոխարինել այդ բոլոր արժեքները։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, տիկին Թումանյան։ Հայաստանի Հանրապետության մեծարգո նախագահ, Հայաստանի Հանրապետության մեծարգո վարչապետ, Սահմանադրական դատարանի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, նախ թույլ տվեք շնորհավորել ձեզ այսօրվա կապակցությամբ և շնորհակալություն հայտնել այս միջոցառմանը ելույթով հանդես գալու հնարավորության մասին։ Տիկին Թումանյան, դուք գիտեք, ես ի սկզբանե խոստացել եմ լինել ծայրահեղ անկեղծ իմ ընտրողների հետ, և այստեղ ևս այդ ծայրահեղ անկեղծությունը կկիրառեմ։ Ես չեմ ասել պետական ծառայությունը լավություն է, ես ասել եմ պետական ծառայողը իր գործառույթները իրականացնելիս քաղաքացուն չպետք է դա մատուցի որպես լավություն, որովհետև դա աշխատանք է, որի համար մենք մեզանից յուրաքանչյուրը վարձատրվում է։ Դե տեսեք, կարճացնում եք, բովանդակությունն է փոխվում։ Գիտեք, առաջի գաղափարը օգտագործել թվային լուծումներ արդարադատություն իրականացնելիս ի հայտ է եկել ոչ 21-րդ դարում, ոչ 20-րդ դարում, ոչ 19-րդ դարում, եթե չեմ սխալվում, Գոտլիբ Լայբնիցն է դեռևս 18-րդ դարի վերջում առաջարկել մի գաղափար, որի էությունը հետևյալն էր, որ ցանկացած դատական դատողություն կամ փաստարկ կարող է ներկայացվել մաթեմատիկական հաշվարկների միջոցով և հասնել որոշակի լուծումների։ Այնուհետև այս խնդրին անդրադարձել է և Նորբերտ Վիները, և այլ հետազոտողներ կիբեռնետիկայի ոլորտում, բայց որևիցե մեկը, որևիցե անգամ չի բարձրացրել հետևյալ հարցը, որ մեքենան կամ արհեստական բանականությունը կարող է կամ որևիցե եղանակով հնարավորություն կունենա փոխարինել մարդուն, որը պետք է իրականացնի արդարադատություն։ Ի վերջո, այն ինչ որ մենք անվանում ենք արհեստական բանականություն, դա նոր երևույթ չէ։ Արհեստական բանականությունը հիմնված է ալգորիթմային հաշվարկների վրա և ալգորիթմների վրա, որոնք ձևավորվել են դեռևս 20-րդ դարում, այսինքն նրանք միշտ եղել են և միշտ գոյություն են ունեցել և տարբեր եղանակներով, այդ թվում դատական իշխանությունը նախկինում կիրառել է։ Արդյոք արհեստական բանականությունը այսօր անհրաժեշտ է և օգտակար դատական իշխանությունում։ Արդյոք մենք կարող ենք արհեստական բանականության գործիքների միջոցով նվազեցնել դատավորի ծանրաբեռնվածությունը։ Ես կրկին շատ անկեղծ կգտնվեմ և պետք է ասեմ, որ մենք 7 տարի է մոտավորապես ես պետաիրավական հարցերի հանձնաժողովի նախագահն եմ, և մենք ամեն ինչ արել ենք, որպեսզի դատարանները բեռնաթափվեն։ Բայց կա մի կարևոր լուծում և բաց տեքստով պետք է ասեմ, մեր մոտ դատավորների թիվը չի համապատասխանում միջին եվրոպական չափանիշներին։ Մենք կարող ենք տարատեսակ լուծումներ գտնել, բայց դատավորների թվաքանակը շատ ավելի քիչ է։ Հասարակական հարաբերությունները Հայաստանում շատ ավելի ակտիվ և դինամիկ են զարգանում։ Մենք ունենք նոր դատավարության տեսակներ, նոր էլեմենտներ դատավարության, արհեստական բանականությունը դարձել է փաստաբանների կողմից օգտագործվող, շատ ակտիվ օգտագործվող երևույթ, այսինքն միջին փաստաբանը կարող է շատ ավելի ակտիվ և արագ աշխատել, քան պետական ապարատը որպես այդպիսին։ Եվ սա հանգեցնելու է վաղ թե ուշ իրավիճակների և պարզապես պետական համակարգը, եթե չորդեգրի արհեստական բանականության գործիքների օգտագործման հնարավորությունը, դա կարող է հանգեցնի պետական ապարատի պարալիզացմանը։ Այսինքն փաստաբանը ունակ կլինի օրական հարյուրավոր հայցեր ներկայացնել, իսկ պետական համակարգը չի կարողանալու արձագանքել։ Բայց Արդյոք արհեստական բանականությունը պետք է դատարաններին։ Իրականում կա նաև տեսակետ, չեմ ասի ով, նաև մեր գործընկերներից կիսում է այդ տեսակետը, որ իրավաբանի մասնագիտությունը ընդհանրապես մահամերձ է, վաղ թե ուշ հնարավոր կլինի ունենալ արհեստական բանականության համարժեք գործիքներ և այլևս իրավաբանի կարիք չի լինի։ Ես այդ կարծիքի կողմնակիցը չեմ, որովհետև, պարոն վարչապետ, դուք ճիշտ ընդգծեցիք, սահմանադրականությունն, իրավականությունը ունի նաև բարոյական կողմ։ Մեր մոտ շատ դեպքերում քաղաքացիները, երբ որ բողոքում են արդարադատության սակավությունից կամ արդարության սակավությունից, նրանք շատ դեպքերում չեն կարողանում հայտնաբերել իրավակարգավորման մեջի բարոյականությունը։ Երբ որ օրենքի բարոյականությունը դու չես հասկանում, չես էլ ուզում այդ օրենքը կիրառես։ Եվ սա ստեղծում է լուրջ խնդիրներ։ Ինչևէ, վերադառնալով արհեստական բանականության գործիքներին, ես մի հարց եմ ուզում տալ, էլի։ Մեր գործընկերներից քանի հոգի է օգտագործում այսօր դատական գործերի քննության ընթացքում արհեստական բանականության գործիքներ։ Գիտեմ, հարցը մի քիչ բարդ է, բայց ես, օրինակ, օգտագործում եմ, ձեռքը բարձրացնում, իսկ ով է պատրաստ ձեռք բարձրացնել, կարծես թե ոչ ոք, 1, 2, որոշ խիզախներ կան, 3, 4, 5, խիզախությունը շատանում է։ Ինչ եմ սա ասում, որտեղ ինձ է դա անձամբ պատահել, դատավորներից մեկին տեսա, ասում եմ ծանրաբեռնված եմ, ասում եմ, բա արհեստական բանականության գործիքներ օգտագործում եմ, ես այդքան ժամանակ չունեմ սովորելու։ Ասում եմ, դու մեկ օր պետք է ծախսես հասկանալու համար, թե այդ աշխատանքը ինչպիսին է, որպեսզի դու կարողանաս սկսես օգտագործել։ Եվ այստեղ երկրորդ հարցն է գալիս, ինչու եմ ես ասում, որ ծանրաբեռնվածությունը դատավորի չպետք է նվազի արհեստական բանականության գործիքների օգտագործման միջոցով։ Դատավորը պետք է լինի ծանրաբեռնված, բայց դատավորին պետք է ազատել ռուտինայից, այն, ինչ մենք անվանում ենք ամենօրյա անհասկանալի ինչ-որ մեխանիկական գործառույթներ, որոնք դատավորը ինքնին չպետք է կատարի։ Մենք վերջին շրջանում բավականին հետաքրքիր օրենսդրական փոփոխություններ կատարեցինք, ծիծաղելի էր, բայց այդպիսին է, այսինքն մենք այսքան նույնականացման գործիքների մեջ դատավորները ստիպված են լինում ամեն որոշման, ամեն էջ, յուրաքանչյուր դատավոր կոլեգիալ մարմնի ստորագրել։ Մոտավորապես, որ համադրենք դա հոգեբուժական թերապիայի, դա կոչվում է աշխատանքային թերապիա, այսինքն նույն բանը անընդհատ կրկնես և պատկերացնում եք ինչքան ժամանակ կտարե։ Արհեստական բանականության գործիքները պետք է ուղղված լինեն միանշանակ դատավորի ծանրաբեռնվածության նվազեցմանը, բայց ռուտինային նվազեցմանը, հնարավորություն տալու համար դատավորին, որպեսզի իր օրը կազմակերպի այն եղանակով, որպեսզի բովանդակային վերլուծություն իրականացնի։ Ինչպիսին են Եվրոպայի խորհրդի և եվրոպական ստանդարտները արհեստական բանականության գործիքների օգտագործման։ Սա մասին էլ պետք է խոսենք, որտեղ մենք նոր-նոր սկսում ենք թևակոխել այդ փուլ։ Կան որոշակի չափորոշիչներ, համար մեկ չափորոշիչը հետևյալն է. մեքենան չի կարողանա փոխարինել դատավորին, սա սկզբունք է։ Նո, կարելի է անդրադառնալ ռոբոտատեխնիկայի օրենքներին հայտնի, բայց այդուհանդերձ թողենք սա մի կողմի վրա, նպաստելու համար այն ալգորիթմները, որոնք պետք է օգտագործվեն արհեստական բանականության արդարադատություն իրականացնելիս, պետք է լինեն թափանցիկ, պետք է լինեն ոչ խտրական և պետք է լինեն բողոքարկելի։ Ինչու եմ ասում ոչ խտրական, թափանցիկ և այլն, որովհետև մեզ թվում է, որ մենք արհեստական բանականության հետ գործ ունենք, որ ինքը օբյեկտիվ տեղեկատվություն է մեզ տալիս։ Սա շատ և շատ կասկածելի դատողություն է, որովհետև կախված դրանից, թե արհեստական բանականության որ գործիքը, ինչ ալգորիթմի վրա է հիմնված, կախված է, թե վերջինս ինչ պատասխան է տալու։ Ամփոփելու համար, գիտեմ, երկար խոսեցի, ամփոփելու համար, որտեղ այս հարցադրումը շատ է հնչում, ես կցանկանայի ասել հետևյալը. այո, արհեստական բանականությունը անհրաժեշտ է դատարանի որակական ցուցանիշները փոփոխելու համար, բայց մեզ պետք է արհեստական բանականության այնպիսի գործիք, որը հիմնված կլինի փակ համակարգի վրա, որովհետև արհեստական բանականության բաց գործիքները շատ վտանգավոր են։ Մենք չգիտենք իրանք ինչ ալգորիթմով են աշխատում, ով է այդ ալգորիթմի տակ կանգնած, այդ ալգորիթմը արդյոք ճիշտ է հաշվարկում այս կամ այն լուծումը և այլն։ Փակ համակարգ նշանակում է, որ արհեստական բանականության machine learning-ի գործիքները հիմնված են ներպետական, դատական պրակտիկայի ամբողջականությունը պետք է լինի, այսինքն դա պետք է լինեն այն աղբյուրները, որոնց հիման վրա դատավորը կարող է իրականացնել արդարադատություն, ստանալով համարժեք օգնություն արհեստական բանականության գործիքներից։ Հակառակ դեպքում, եթե մենք անտեսենք արհեստական բանականության գործիքները, չունենանք մեր սեփական արհեստական բանականության գործիքները, արհեստական բանականության տարբեր տեսակի եւ տարբեր երկրներ, գիտեք, իրենց համակարգներն են ձևավորում, այդ գործիքները կարող են խեղաթուրել ընդհանրապես արդարադատության արդեն թվային կամ ժամանակակից համակարգը Հայաստանի Հանրապետությունում։ Եթե կարողացա պատասխանել ձեր հարցին, մոտավորապես այսպես է, շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Վարդանյան, շատ բովանդակալից եւ հետաքրքիր պատասխանի համար։ Հավանիր տեսանյութը և բաժանորդագրվիր նորությունները բաց չթողնելու համար։